Հայաստանի կոմունիստական կուսակցությունը ընտրությունների գնում է հաղթելու վճռականությամբ։ Եթե ընտրություններում ժողովուրդն իրոք ընտրողի դերում լինի, ապա արդյունքները կլինեն հոգուտ կոմունիստական կուսակցության, համոզված են կուսակցության Գյումրու կոմիտեի անդամները։ Կուսակցությունը որոշել է միայնակ գնալ իր ընտրությունների և առայժմ բացառում է համագործակցությունն այլ ոչ սոցիալիստական կուսակցությունների հետ, քանի որ երկրի փրկությունը կոմունիստները տեսնում են միայն սոցիալիզմի մեջ։ Կոմունիստական կուսակցությունը պատրաստվում է առաջիկայում հայաստանյան քաղաքական դաշտում հանդես գալ որպես այլ ընտրանք կային քաղաքական ուժ։ Կոմունիստերին ոտքի է հանել Հայաստանի սոցիալ-տնտեսական ծանր իրավիճակն ու մեծ չափերի հասած արտագաղթը։ Եթե ամեն ինչ այս տեմպերով շարունակվի, ապա երկիրը կգնա դեպի կործանում, համոզված են կոմունիստական կուսակցության Գյումրու քաղաքային կոմիտեի անդամները։ Ինչ կշահի հայ ժողովուրդն ու ինչ որակ կունենա Հայաստանի խորհրդարանը կոմունիստերով համալրվելու դեպքում։ Նորմալ պարլամենտը, որպեսզի ճիշտ գործի, պետք է անպայման ունենա եւ աճեր եւ ծախեր։ Ցավոք սրտի, մեր պարլամենտում ծախ հասկացողությունը գոյություն չունի։ Բոլոր եվրոպական երկրներում, այն երկրներ ընդհանրապես, որոնց մենք օրինակ ենք բերում մեր պարլամենտագարները, որոնց մենք նայում ենք, սովորում ենք, բոլոր այդպիսի պարլամենտներում կա երկու տեսակի կուսակցություն։ Հիմա ռեկլամը ասում են, բանը ազատ տեղ կա, չէ՞, աշխատանքի։ Ինչ է Բոյը 1.60, քաշը 60 կիլո, աղջիկը սիրուն աղջիկ, երեք լեզու գիտենա, քիտը ծուր չեղնի, այդպեսի բան դուք տեսել եք կյանքում Կոմկուսի ժամանակ։ Ես ինքս տնորեն եմ աշխատել, հնարավոր է որ մեկը քիտը ծուր չեղնի, աշկը մի քիչ խումար եղնի, ասեմ գիտես, չպետք է աշխատես։ Կոմունիստները թերագնահատում են հայաստանյան քաղաքական կուսակցությունների գործունեությունը, քանի որ այդ ուժերը շարժվում են ոչ թե սոցիալիզմի, այլ կապիտալիզմի ուղիով։ Նրանք չեն կարծում, որ առաջիկա ընտրությունները կանցնեն արդար ու թափանցիկ։ Դրա համար անհրաժեշտ է քաղաքական կամք, ինչը իշխանությունների մոտ բացակայում է։ Ուստի առաջիկայում ընտրությունները կեղծելու դեպքում կոմունիստները պատրաստվում են որպես այլ ընտրանքային ուժ ներկայանալ, առաջնորդել ժողովրդին ու տանել դեպի հաղթանակ։ Բաննել ուրեմն պրեզիդենտների, նախականների ընտրության ժամանակ 3 անգամն էլ անարդար ընտրություններ եղել, բանն ինչու՞մն է։ Իսկ իշխանություն ունենալու դեպքում կոմունիստները Հայաստանի վերակառուցումը սկսելու են Գյումրիից, ամենաշատը կարևորում են աշխատատեղերի ստեղծումն ու նախկին ձեռնարկությունների վերագործարկումը։ Մնում է, որ ընտրողների վստահությունը կարողանան շահել։ Դժվար է հատկապես երիտասարդ սերնդի հետ աշխատանքը, կոմունիստների նախկին գործունեությունը նրանք ծանոթ չեն։ Մենք աշխատենք, որ մեսենենք, որ հաջողվի մեզի, մեր գործրածը հետ բերենք։ Գիտեք, 3 հերթ է աշխատի տեքստիլ կոմբինատը, ինչ եգամուդով է աշխատի, բայց այսօրվա օրը ես որ անցնում եմ, ես տեքստիլ կոմբինատն աշխատել եմ, ես որ անցնում եմ, ցավ եմ ապրում, որ այդ տարածքը եւ նաեւ մեր առաջնորդ Վլադիմիր Իլիչ Լենինի արձանը հանեցին, դիք սարսափել էր։ Գործան տարան ավելի կարելի ասել, թե ինչի մար տարան ծախեցին, ինչ պրսակցություն կերտա, որ կուսակցությունը շատ տա, նրան կնանք, որը քիչտա, օրինակ, ինչքան ճիշտ է, մինչև էս քարոզարշավը, թող բերեին դուրը խպեին, ասեին դե տիգինը ռիմա, էս տարիլկն նվեր մարդյութի արտի, որպես կին վետերան աշխատանքի, ինչի չբերեցին։ Կոմունիստներին արդեն իսկ սկսել են ճնշել, իրենց պատկանող գրասենյակի շենքի պատից հանել են կուսակցության ցուցանակն ու փոխարենը փակցրել հանրապետական կուսակցության դրոշներն ու նախընտրական պաստառները, իսկ կոմունիստներին տեղեկացրել են, որ շենքը ծառայելու է նախընտրական շտաբ հանրապետական կուսակցության համար։ Խնդրեմ, խփած էր պատին։ Ռոբերտ Թերսես դերից։ Նշենք, որ կոմունիստական կուսակցության համամասնական ցուցակ Գյումրիից ընդգրկվել են Կոմկուսի 3 անդամներ։ Նրանց անունները ցուցակի տարբեր համարներում են։ Համամասնական ցուցակի համեմատաբար բարձր հորիզոնականում փոխքաղաքապետ Գագիկ Մանուկյանի անունն է։ Հերմինե Մկրչյան, Տիգրան Գասաբյան, Գալենյուս։